Ես կարճ խոսեմ նախ միջև զեկույցին անդրադառնալը։ Ես ձեզ կոչ եմ անում չտրվել սադրանքներին և դատախազության աշխատանքը չքաղաքականացնել, որքանով էլ որ որոշ քաղաքական գործիչներ փորձեն ձեզ ներքաշել այդ տիրույթը։ Դա շատ կարևոր է։ Ես ձեզ կոչ եմ անում ձեր ազդեցությունը գործադրելով ի պաշտոնե օրենքի շրջանակում հնարավորին չափ զերծ մնալ քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդկանց կալանավորել այն դեպքերում, երբ որ հաստատ հնարավոր է այդ գործերի ընթացքը առանց կալանավորման, որովհետև մենք ունենք առնվազն այս պահին երկու օրինակ, որ ես համոզված եմ, որ կարելի էր և պետք է կալանավորումից խուսափել։ Ես ձեզ մի առաջարկ անեմ և մեզ բոլորիս, որ մենք մի հարց ևս ուսումնասիրության կենտրոնում պահենք, դա այն քննիչների, չգիտեմ, դատախազների գաղատերմիներում սխալ եմ, որոնք կայացնում են ակնհայտ ապօրինի կալանքի որոշում, որը հետո դատարանը ընդունում է, որ այս մարդիկ ապօրինի այս ժամանակ, այստեղ պետք է 1988 իրավական էլի կալանավորման վերաբերյալ որոշումը մշտապես կայացնում է դատարանը, այսքան Չէ։ Միջնորդությունը ներկայացնում է, այո։ Միջնորդության մասին խոսքը, շնորհակալություն ուղղելու համար, այն դատա, որոնց միջնորդությամբ միջնորդությունը դատարանը բավարարել է։ Պետք է պատասխան տա այն միջնորդություն ներկայացնողը եւ այն դատավորը, որը ակնհայտ օրենքի խախտումով մարդուն ամիսներ շարունակ, հետո ասում են՝ «Վայ, կներեք, սխալվեցինք ու անցնում ենք առաջ»։ Այս բաց է, որը շատ մեծ ազատություն է տալի որոշում կայացնողներին։ Այս մասով անցնեմ զեկույցին, որ մեր բոլորի ուշադրության կենտրոնում պետք է լինի, որ այս տարիների ընթացքում աճել է մարդու դեմ ուղված հանցագործությունները։ Մենք շատ ճիշտ նշվեց, պետք է ոչ թե արցանագրենք թիվը և ասենք «Վայ, այս ինչ վատ է», այլ փորձենք հասկանալ, որն է այն հիմքը, որը այս իրականության մեջ ինչ-որ մեկին թույլ է տալի, որ ինքը հանցագործություն կատարի մարդու դեմ, մտածում է ինքը անպատիժ է, մտածում է ինքը ոչինչ չի լինելու, իմ աչքի առաջ, մի քանի օր առաջ գումի են հայտնի, ինչ են ասում, մսի խանութների շարքի, չգիտեմ, այս էկզոտիկ երևույթ են, որ ասում են արի կանգնի, այդ ինչ են ասում, պարկովշիկները հայերենը կներեք, հարվածում էր մի տաքսիստի, որը համարձակվել էր տաքսի մի փոքր երկար կանգնեցնել իրենց տիրույթում, բառից բուն իմաստով հարվածում էր տաքսիստին, այսինքն իրեն ազատ էր զգում, ինքը վստահ է, որ չի պատժվելու։ Այս երևույթը իմ և մենք ամեն մեկը ստենց բազմաթիվ օրինակներ կարող ենք բերել, որ մարդը այսօր իրեն ինչպես մի հայտնի մարդ ռուսական իրականությունում ասում է, հումորիստ ասում է, մենք գիտենք, որ օրենքը չպետք է խախտենք անտառում, իսկ անտառի բնակիչները գիտեն, որ մենք իրենց սիրում ենք, հիմա մենք ասում ենք, այս փոխվեց, քրեական օրենսգիրքը փոխվեց, մեղմվեց, հանցագործությունները առաջին հանցանքի դեպքում խիստ չենք պատժում և այլն, բայց արդյոք մենք չպետք է մտածենք ինչ հասարակություն ունենք, որտեղ ենք դա կիրառում, երբ որ ինչ-որ մեկը, չեմ ուզում քաղաքական գործիչների անուն տամ, ասում է, ես սրա ցավը տանեմ, ասում եմ, իսկ ինչու ցավը տանես այդ գործի, ասում է, ոնց ես ասում եմ, արդեն գիտեմ, որ ինչքան ուզում եմ խախտում անեմ, մեկա տուգանքը վերջում չեմ մուծելու։ Այս երևույթի մասին մենք պետք է մտածենք, չէ՞, որ մարդուն հասկացնենք, որ չէ, դու պիտի տուգանքդ մուծես, դու պիտի հանցագործություն չանես, այս մշակույթը որտեղից եկավ մեր մոտ, ու երբ միջև պիտի մարդուն հասկացնենք, որ դու չես կարող դանակով հարվածել, որովհետև դու գիտես, որ նախկինում մենք հիմա քննադատում ենք, չէ, ես էլ եմ քննադատել միշտ այդ քրեական ենթամշակույթ ասվածը, ինքը նախկինում գիտեր, որ եթե դանակով ինչ-որ մեկին հարվածի,
չոր թաղային հեղինակություն իրեն պատժելու է։ Այսօր ինքը վստահ է, որ այդ թաղային հեղինակությունը ինչ-ինչ պատճառներով չի միջամտելու այդ գործին։ Այս երևույթին էլ ուշադրություն դարձրեք, ինքը բաց է մնացել այդ հատվածը։ Հետո գրքին խոսեցինք թմրամոլության և թմրամիջոցների աճի մասին, մենք այսօր մի սարսափելի փաստ ունենք, որ դուք եք տեղյակ, որ 8-րդ դասանցի, 9-րդ դասանցի աղջիկ երեխաները ոչ թե թմրամոլությամբ են զբաղվում, այլ թմրավաճառությամբ են արդեն զբաղվում։ Ես գիտեմ, մենակ հեռուստատեսությունը այսօր չի, YouTube-յան ալիքներ եւ այլն, բայց պետությունը արդյոք չպիտի ինչ-որ քարոշչական հնարքներ ֆիլմերով, մուլտերով, չգիտեմ ինչ, այս մենք 10 տարի հետո մեր երեխեքին կորցնելու ենք, մեր հասարակությունը կորցնելու ենք, հիվանդ են։ Տաքսիստները, ես օրական շատ եմ տաքսով երթևեկում զրույցի ենք բռնվում, տաքսիստները վկայում են, որ երիտասարդների մոտ կեսը տաքսի նստում է շատ վատ վիճակում արդեն, սա ցուցանիշ է։ Մեր լավ, այդ արդեն գաղտնի տվյալներ են, բայց գիտեք, ես չպետք է ասեմ, սա սարսափելի բան է, երբ որ դուք ասում եք, որ իմ հիմնական կամ նպատակներից մեկը հոկտեմբերի 27-ն է, մարտի 1-ն է, եթե այդտեղ բացեր կա, անպայման զբաղվեք, պարտադիր զբաղվեք, բայց այսօրվա մեր թիվ 1 խնդիրը իմ կարծիքով թմրամոլության դեմ պայքարնա, թմրավաճառության դեմ պայքարնա, եւ օրինակ հասարակությունը հիմա ուզում է հասկանա, ի վերջո այդ Սուրմալուի դեպքերը, հրդեհը դիտավորյալ էր, դիտավորյալ չէր, ի վերջո մարդիկ մահացան, ի վերջո հղիկի մահացավ, 5 տարեկան երեխան, բա պատասխան տվող չի լինելու, թե ասելու ենք դե ոչինչ, հիմա հրդեհեր եղավ, գնաց, անցնենք մյուս խնդիրներին։ Այսպես բաներ կա, որ մենք այո պետք է կանխարգելենք, հիմա հաջորդ աղետին սպասենք, պետք է կանխարգել է, չէ՞ դու հասարակությունը սպասում, ասում է, ի վերջո այդ Սուրմալուի հրդեհի պատճառը ամփոփություն էր, դիտավորություն էր, թե երկուսը մեկտեղ էր, թե ի վերջո այդ ամեն ինչ հարվեց, որ հետո այդ Սուրմալուի տոնավաճառի տեղում ոչ թե այգի հիմնվի, որի կարիքը Երևանը շատ ունի, այլ հերթական շենքերի շարանը, որը արդեն մի ծայրից սկսել է դեպի Սուրմալու գրոհը։ Զենքի գործադրմամբ հանցագործություններն են աճել, ես էլ պետք է կանխենք, ոչ թե ես դեմ եմ զենքի օրինականացմանը, ոչ, ուղղակի ապօրինի զենքը պետք է ինչքան, բայց ես գիտեմ, որ դա ռեսուրսների խնդիր է։ Այսօր մենք խոսում ենք մեր ընկերների հետ, որոնք աշխատում են իրավապահ համակարգում, բոլորի մոտ այնպիսի կարծիք կա, որ մենք մի կերպ ենք աշխատում, եւ խնդիրը ոչ թե փողն է, ոչ թե աշխատավարձն է, խնդիրը գերծանրաբեռնվածությունն է։ Այսօր երիտասարդները չեն ուզում գնան այդ համակարգում աշխատեն, ցավոք սրտի, առաջ կաշառք էին տալի, որ մտնեն համակարգ սովետական շրջանում, այսօր այդ համակարգն են ուզում կաշառեն, որ այդ երիտասարդներին ներգրավեն այդ աշխատանքների մեջ, ցավոք սրտի աճել են վթարների թիվը, ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը, սա դատախազության ուղիղ խնդիրը չի, բայց դուք արցանագրում եք, որ կան նման խնդիր, ուրեմն պետք է կանխարգելվի։ Ինչու պետք է կանխարգելվի, ես ասում եմ, ինչ որ մեկը այդ գործառույթը իր վրա պետք է վերցնի, տարօրինակ բան է Երևանում տեղի ունենում, ժամը 8:30-ից ավելի քիչ ավտոմեքենա կա առավոտյան փողոցում, քան թե 10:30-ից, 11:30-ից, 12:30-ից, 14:30-ից, ի վերջո պետությանը հետարքի չի այսքան պարապ մարդիկ աշխատանքի ժամին, ինչ են անում այս երկրում ու ոնց են ապրում, ես էլ կանխարգելման հարց։ Իհարկե կարող եք ասել, ինչ գործ ունենք, մտնենք մարդը այդ ժամին ուզում ավտոմեքենա վարի, թող վարի, չէ, ախր տենց չի լինում,
չի լինում այդպիսի բան։ Ուսանողները պետք է դասի լինեն, նույն մեքենան, նույն հատվածում տեսնում ես 10-րդ պտույտն է կատարում։ Կանայք երեխաներին տանում են դպրոց և երթևեկությունը խախտելով մի 5-6 ժամ պտտվում են քաղաքում, միջև դասից վերցնելու ժամը լինի։ Էս էլ ավելացնում ճանապարհ տրանսպորտային պատահարների թիվը, էս կարգու կանոնը, բան, ես չեմ ասում դուք եք դակ, բայց էս փոխկապակցված համակարգա, որ դատախազություն, ներքին գործերի նախարարություն, չգիտեմ, քնչական, հատուկ քնչական, պետք է իրար հետ աշխատեք, որ հասկանաք այս խնդիրները ոնց կանխենք։ Կուբացիները տարբեր շենքերում տուն են վարձում, որը դառնում է և հասարակած տուն, և թմրավաճառությամբ զբաղվող կենտրոններ։ Զբաղվել եք այդ խնդրով, այցելում եք այդ կուբացիներին, չեք հետարկվում, ինչու են թաղի երիտասարդները այդքան սիրում կուբացիների հետ շփումները։ Միայն կուբացի չեն, հիմա պատկերավոր է, ֆիլիպինցի են, կուբացի են, չգիտեմ ինչացի են, այս խնդիրներ, որ բանը, հետո ասում ենք, կաշարքն է աճել նորից, կաշառատվությունը, կաշառավերծությունը, այս էլ է խնդիր։ Նորից վերադառնում ենք, ասենք, սովետական ավանդույթներին, մանկապարտեզ կաշարքով են երեխեք ընդունվում, տարբեր և գումարով, և սավանի տեսքով, և ապակի բաժակների տեսքով, խնդիր է, որ մենք չենք ազատվում, ասենք, այդ երեխու կյանքը ոնց ազգնում, եթե իր կյանքը կաշարքով ազգսվում, ինքը կաշարքով ընդունվեց մանկապարտեզ, այս ասելիքը շատ է, ուղղակի մի այլ բան վերջում ասեմ, եւ 1922 թվականի վերջին անավարտ է մնացել 28390 քրեական գործ, շատ չի թիվը մեծ, բա այսքանը ասելիք շատ է, բայց հաշվի առնելով ժամանակը այսքանով ավարտեմ։